Բարև բոլորին, ձեր հետ է BR Pro 999, Գոհար Կոճիկ Լովեն և Ռաֆի Pro 999։ Բարևեք։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ։ Մենք գնացինք խաղ։ Այստեղ տեսնում եք, մեզ էլի նկարող կա։ Կատով ենք էլի հիմա։ Բացում եմ, չգիտես ինչի։ Այսօր գնալու ենք մենք արջուկներին ազատենք։ Ազատելու ենք խաղի բոլոր արջերին, բացի մեղվի Լևլի, որտեղ այդտեղ Հայկը կանգնում ես հետ եմ նկար, որ ես էլ նկարահանման մեջ լինեմ։ Եկեք, միասին գնանք։ Կայնեք, կայնեք, ես էլ գամ։ Մենք արդեն եկանք դաշտ և գնացինք ազատելու։ Գնացինք։ Հայկո, կայնեք, ես ձեր հետևից գամ, որովհետև ես ուզում եմ ձեր հետևից։ Լսի, ես եմ մեջնելու այն ջրի մեջի բանին ազատեմ, նենց որ ոչ մեկը չի չափ։ Էդի նախօրոք կինը մի քիչ փոխվել է, ես մի քիչ դանատ եմ արել և մի քիչ Հայկո, արի իմ հետևից, որ տենամ ոնց եմ ազատում, ջրի այն մեջի բանին եմ, ջրի մեջ Գնում ենք ազատում։ Գոհար Էդի ո՞րտեղ է։ Ստոպ, մոտով է։ Եկեք գնում ենք հիմա արջուկին ազատենք, հիմա ստե պետք է սկենք, Հայկո իմ հետևից սկի, որ տենամ բոլորը, մեր հետևորդները։ Ես Հայկո, արի մոտով ես։ Ես հեսա կգամ, ես մի հատ արջը ազատեմ և միանամ տուն։ Ինչ արջ։ Ես Արի ազատեմ։ թող, որ բանը, ինձ նկարես ոնց եմ բանում։ Չո, ես եկամ, միանամ ձեզ։ Ես նկարելու եմ բոլոր ազատելու պահերը։ Հեսա Գոհար Կոճիկ Լովեն գնում ենք իրա հետ։ Հայկո, մտել ես այդտեղ ջրի տակ։ Գալիս է։ Գոհար, կանգ, մենք շարունակում ենք։ Մենք հեսա կմոտենանք։ Հելանք, հելանք, հելանք։ Ահա։ Մենք նաև եկավ մեր մոտ Ռաֆի Պրո։ Հիմա ես հետևում եմ, ես եմ ազատելու, արդեն բանալին դեռ վերցրել եմ։ Դա Նա, մենք գնում ենք վերև։ Հայկո, մոտս բան ա եղել, որովհետև վիզոր ա եղել, հիմա կայնեք նայեմ ու գամ, ես միանամ ձեզ, ահա, դուք ուր եք, որ չեմ հասկանում։ Ես չգիտեմ, խեղդով եմ հաստատ, հաստատ խեղդվել եմ, ես գիտեմ։ Ես Ռաֆի Պրոյին։ Երեխեք, ծովի մեջի կոպեկներն եք արա, հավաքեք, վայ։ Մենք Մենակ ես եմ հավաքում։ Լովեն դրանով կզբաղվի։ Մենք գնում ենք ազատել բոլոր արջերին։ Ինչի՞։ Ես էլ եմ ուզում արջ ազատեմ։ Դե միացին մեզ։ Դուք ուր եք, որ մի հատ էլ ես միանամ ձեզ։ Ես տվա, ես տվա։ Հայկո, ուր եք դուք։ Մենք գալիս ենք։ Գիտես ուր արի, են աստրանների մոտ ստերը արի, որ ինձ ի վերցնեք ձեր հետ, ես չգիտեմ դուք հիմա ուր եք, որ մի հատ եք։ Մենք Դուք ուր եք հիմա։ Մենք քո հետ ենք։ Եկեք, ուր եք եկել։ Ես գնում եմ, Ուր եք։ ես գնում եմ այս ծով, այս լիֆտով վերև։ Դե կա նաև յաշիկ, կարող եք բացել, հեսա։ Այ, Ես բացել եմ և ստացել եմ այստուց այսպիսի Անեք, ես եմ բացում, այդ ոնց եմ բացում։ Շփում ես B կնոպը և բացում։ Ռաֆի Լենկոն։ Նա իգել է վիդեոյի տակ, բայց ոչ Ռաֆին ասաց, որ ինքն գնա կունդուկից։ Ոչ մի բան չտվեց։ Ես ազատեցի այս։ Հայկո դե։ Ես գալիս եմ, նկարեմ ոնց է նրանք ազատում այս։ Ափսոս, որ մենք չենք կարող նկարել մեղրի դաշտը, որովհետև այնտեղ անհնար է երևի։ Այն դժվար այդ մեղրի դաշտը որ անցնենք։ Ես կարող եմ այս վերջին անգամ էլ գցեմ վիդեո, ես անցնում եմ սա խաղի սյուժետներով և հավաքում եմ բոլոր փաթեթները, բայց միայն այստեղ մենք այդ ամենը անելու ենք, բայց երեք հոգով։ Մենք ազատելու ենք բոլոր բիոմներից Արթուրին Հայկ, դուք ուր եք։ Ես վերևը հավաքում եմ կոպեկներ, հավաքում եմ Լուսի, բայց այ իրան ընկավ հետևից։ Ես տենում եմ գոհ Փրկել ինձ։ Ես Կիրան ինձ ուտում է այս աչքը։ Լսի, ուր է թանք հիմա։ Հիմա հավաքենք տեղի բոլոր կոպեկները և գնանք։ Ստենդերը կոպեկներ կախի չեք եսում ընդեղա։ Այնտեղ են դուք հավաքեք, ես այստեղ։ Ես էս կողմին էի դեռ Հայկ ջան։ Ես ասում եմ դուք այստեղ հավաքեք։ Վերջին մենք Լսի, բայց այս գետի մեջ չի գալիս կոպեկներ, եկեք նայեք։ Հեսա բոլորը գնան գետին հետ կհավաքենք։ Ես կբարձրանամ երկրորդ հարց։ Սիրտ ա ինձ պետք, սիրտ, կյանքերս քիչ ա։ Այդը դու տես, այդ մտե արջ կա, պետք է ազատես։ Այ քեզ մեռա։ Մենք կարող ենք տեսնել։ Մեռա, հայտո, հայտո։ Կյանքերս շատ քիչ ա։ Հայկո, սե նահատակացին։ Մենք գնանք վերև, գնում ենք։ Արի, Ռաֆի։ Ռաֆին գալիս է Գարիկի մոտ, Ստե արջուկ կա, պետք է փրկենք իրան։ Ռաֆի, այդ կյանքը ինձ էր պետք։ Մեկը կվերցնեք բոսի մոտի բոլոր։ Ես եմ մետի վեկալելու, որտեվ իմ կյանքերը 4 ա, ու Ռաֆին էշեշ վեկալեց այն մեկը։ Եղեք եկեք հետս էլի, որտեվ բանը անդե, Կյանը ինձ մեղուն ուտում ա անդի։ Մենք ազատեցինք այդ արջուկին և մեզ մնաց Մեղվից է զեբիլ անցնենք։ Եվ հավաքենք շախ, և մենք համարյա հավաքեցինք։ Չէ, մենք հավաքեցինք նոր բոսին, հավաքեցինք կոպեկով արջի, կոպեկով արջի գումարը և պետք է հավաքենք 154։ Կոճիկով սեղմի համաձայնը, որպեսզի մտնենք կրայի բոսի դեմ։ Ինչ համաձայն պետք է անենք է։ Օրո, այս բոսին պետք է սպանենք, չի։ Ստե բոսի պետք է կյանքերա որ բան պետք է քչանանք, որ անենք, է։ Բան չունենք։ Ասում են գորկոտ և նա սեղմում որ Հայկո, դուք էլ եք այստեղ։ Խփեցին և գնացին։ Հայկո, ես եմ խփելու։ Երեխեք, կյանքը քիչ ա, կյանքը քիչ ա։ Խփեք, խփեք։ Երեխեք, երդվում եմ մեռա։ Վերջին ուդարը։ Երեխեք, թողեք կյանքերը վեկալ եմ կեսի։ Վեկալ։ Մենք արդեն ազատեցինք։ Երեխեք, այն եք սրտիկներ հավաքել, լիքը էջ հանկելի, կյանքերս էշ համերը իրենք։ Պասենք գորկոճիկնովային։ Ուր եք դուք։ Հա, դե պետք է ճիշտ անենք։ Հայկո, դու ուր ես։ Ես այս եմ գնացում։ Մեզ մնաց հավաքենք խաղի բոլոր կոպեկները։ Կոպեկները պետք է հավաքել։ Մեզ պետք է հավաքել 180 կոպեկ։ Մենք հավաքենք 129 հատ և մեզ Բայց բավականին շատ ենք հավաքել երեխեք, այս խաղը համարը ոչ մեկ չի կարող խաղալ, ամենակ մենք ենք անցել, Մենք անցնելու ենք խաղի բոլոր լեվելները և նկարելու ենք, որպեսզի դուք տեսնեք։ Մեզ մնաց Ասենք անցել ենք բոլոր լեվելները, ուղղակի ուզեցինք դուք էլ տենաք ոնց ենք մենք անցնում, համար վիդեո նկարեցինք, ինք Հայկի միտքը էդի ծագեց, էդ ասեց եկեք երեխեք, բանը նկարենք, որ երեխեքն տենան ոնց ենք մենք անցնում խաղ լեվելները, ես որ այս բոլոր լեվելները անցնելու ենք, դուք էլ տենաք։ Եվ սովորեք։ Հա, այ տենց կոնկրետ որ ասեմ, բոլորի բանի տեղերը իմանաք։ Ռաֆի, դու ուր ես։ Իմ անցած վիդեոն ես նույնպես ազատել էի, բայց ես բոլորին նույնպես ազատել էի, ես նույնպես ազատել էի նաև մեղվի դաշտը։ Երեխեք, Գրեգ Գոհար Կոջիկ լով է, իմեջն անդը բերելու, մենք ես ու Հայկը նույնպես էլի տենց բաներ ենք նմանատիպ խաղացել, էլ անցել, բայց այս խաղը չենք խաղացել, Brawl ենք խաղացել, Standoff ենք խաղացել, Minecraft ենք խաղացել, Ժամը ամեն ինչ տենց երեխեք ջան խաղացել ենք, բայց երեխեք ոչ մեկը չի կարող խաղալ, մենք բոլոր խաղերի մաստերներն ենք ու բանը ես մի անգամ տենց ձև սովորեցի, որ կարանք չիթ ջարդենք, մի անգամ պատահական ձեռս կպավ ու մեկի չիթը ջարդեցի, տենց սովորեցինք արդեն, որ պետք է չիթ ջարդվի։ Ես Հայկին ասեցի, Հայկը Ռաֆին, իր եղբորը ասեց, տենց էլի, տենց բոլորին տարածվեց, մի հոգուց տենց բոլորին տարածվեց, բայց տենց մենք երկար մենակ էս իրեքով գաղտնիք գիտենք, մեկ էլ տենց մեր ընկերները գիտեին ու վсё, այդքան է էլի։ Մեզ մնացել է մի քիչ կոպեկ, մեզ մնաց 3 հատ կոպեկ, որպեսզի ավարտենք։ Ես այդ երեքի կոպեկների տեղը ոնց որ գիտեմ, գետի մեջ տենց բոլորը ոնց որ չենք հավաքել։ Ես գետի մեջ մի հատ կոպեկի տեղ գիտեմ, Հայկո ջան, այն որ գնացինք այն արջիկին ազատեցինք, ինքը դի կոպեկը չենք վերցրել, գնացեք վեկալ եք Ես մեկը։ կվերցնեմ։ Դե գնացեք մեկ հատ վեկալ եք, տենց ես էս մի հատ փռվրեմ։ Օ, ես գնացի գետը։ Ոչ, մենք վերցրել ենք։ Հայկո ջան, մի քիչ մոտիկ եկած մենք է, մարդիկ մեզ է տենան։ Մենք վերցրել ենք այդ կոպեկը։ Մեզ մնացել է Տտե, չէ՞։ ոչ։ Գսի դու վերև էլի այս բանի մոտ, չէ՞։ Այն փեդով բան է, որ սարքած։ Այդ է արի։ Ռաֆին ուր ա։ Խաղի մեջ ա, չէ՞ Ռաֆին։ Խաղի մեջ ա։ Բա ուր ա։ Հայկո լարին էլ։ Այ Առաջին անգամ նկարվեց։ Վայ, եթե գիտեի սովորել ես։ Եղեք իրաններ են գելեն ձեր հետևից, հա։ Կոպեկ կա, Հայկ ջան։ Ոչ, մենք չենք վերջում կոպեկները։ Ես հասկացա որտեղ կա։ Մենք անցած անգամ որ բան արեցինք, թողել էին միտեղ շատ շատեր են, ինչքան էլ ավելի, դաժե այդքան չհավաքեցին։ Այդ վերևները մենք կտել էինք, Հայկ ջան։ Վերևները էլ է կտել լիքը կոպեկ կա, մի քիչ առաջ աչքը ծնավ։ Դե ինա երդվում եմ ընդեղ։ Այս կոպեկ չկա։ Որտե վերև նայ, չգիտեմ, ես նայեցի դե։ Դուք նայեք, լավ նայեք, Ես նայեք։ նույնպես մտնում եմ ստենովստուկեմ, էլի չկա։ Էսը գեսի որ խաղանք, ելնելու ենք այս խաղից, նա թազա բոլոր լեվելները անցնելու ենք, որ դուք տենաք մի հատ, ձեր աչքով տենաք, որ մենք իրոք բանը կարող ենք խաղանք, ոչ թե բանը, հավայի խոսում եք, այս բանն, չէ, հավայի ջան, չենք խոսում, երեխեք ջան։ Մենք կարող է վաղը նկարենք Ով Բրավը։ Ֆեյրոն մտել է տուն ասենք։ Մենք վաղը կարող ենք նկարել Բրավը։ Վաղը իհարկե, վաղը Բրավլ չունեմ, ես Բրավլ չենք նկարի, իհարկե, տենց խաղեր կնկարենք, բայց մենակ ես արջ կարամ, ես խաղամ ու նկարեմ, որտեվ ես խաղը համարյա մենակ ունեմ, որովհետև իմ մայրիկը չի թողում ես խաղ քաշեմ, դրա մեջ ծիծաղալու բան չկա, եղեք ջան, չծիծաղաք։ Կարող է մի քանի վիդեո նկարենք առանց Գոհար բայց կանչենք ուրիշ Եղեք որ մտեք բան, մեր պասպիտ, պապի բաներ տենաք, պասպիտ կեքը տենաք, պիշիկները ոնց տենաք, դուք տենաք իմ պատպիշիկները այնքան շատ են, որ ես էլ վիդեո չեմ գցում համարյա։ Հայկոն գցում է, բայց ես էս քանի որ իմ հեռախոսը ջարդվել է, ինձ հիմա iPhone 17 են առել։ Դրա համար բան ենք եղել, էլի։ Դրա համար էլ էջս կորել է, պետք է թազա էջ բացի Հայկը իմ համար, որ կարողանամ խաղամ։ iPhone 17 Pro Max եմ ինձ առել, օրանժ գույնի, ես եմ գույնը ընտրել։ Ես չեմ կարողանում գտնել վերջին։ Օ, ես գտան վերջին 2 կոպեկը։ Որտե՞ղ։ Մենք ունենք սա խաղի բոլոր կոպեկները։ Երեխեք, երեխեք ջան, հիմա հելնում ենք մենք Ոչ, խաղից։ ոչ, ոչ, չենք հելնում, որովհետև մենք չենք ազատել վերջին արջին, որի համար պետք էր 150 կոպեկ։ Հիմա ազատում ենք Հա, ուր է։ նաև Այդ արջը նրան։ որտե՞ղ է։ Եվ վերջ, մենք վերջացրեցինք։ Հիմա հելնում ենք։ Ստի կոպեկները Մենք սա նորից խաղցեցինք։ մենք մտանք ձմեռային բիոմ և հիմա Բարև ես կհելեմ ամենադժվարի մոտ իմ կարծիքով, որտեղ ստեղ պետք է հավաքենք փազլ։ Իմ անունը, եթե չգիտեք, Գոհար Կոծիկ Լով է։ Մենք Գրեք, մենք Հա? Ես գիտեմ թազ ես միացրել վիդեոն, դրա համար եմ տենց ասում, էլի։ Այս սորոշների վրա այլև չի լինում։ Թողում է աղավոր։ Քանի հատ կոպեկ պետք է հավաքենք։ Նույնպես պետք է հավաքենք 150 էլի։ Всё, շարունակ։ Էստեղ ուտող է գա։ Ես էլ գիտեմ խաղան, պինգվինները իրանց համար, եղնիկները իրանց համար, ձմեռ պապը իրանց համար։ Բայց Արա, այս պինգվինը մնացել է ջրի մեջ։ Ու ջուրս։ Պետք է զգուշ խաղանք։ Հայկո, ստեղ արջ կա։ Ես հավաքեցի փազլը և ազատեցի տակ։ Ես գիտեմ, որ այստեղ կա կլուշ, որով կարող ենք ազատել։ Ես ազատում եմ, որ արջերին գիտեմ, որի կարող եմ Հայկո, լավ մոտս։ Լսի, արի լե մոտս լավ։ Ես հեսա կգամ Գնացինք, վերջերս։ Երկու կյանք է, երկու կյանք է, լիքը կյանք էր այս հենց հիմա պետք։ Ես չեմ կարող ապրեմ հենց հիմա, չեմ կարող ապրեմ, երդվում եմ, չեմ կարող ապրեմ, երդվում։ Ան 4 կյանքով, հələ երկու կյանք էր ավելացրել են լիքը։ Եթե մենք գնանք Կյանքեր են, Հայկո, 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 հենց հիմա հետևից ես անում։ Ես գնում եմ վերցնեմ և ազատեմ այս մի Ում մոտ է այս բանալին, որ կարողանա ազատի այս մի։ Իմ մոտ է։ Այս նրան կարող ես ազատել։ Ռաֆի, ձեր մոտ է բանը։ Դե եկեք ազատենք այս մի արջին։ Գնանք մենք, կգնանք մենք կարող ենք սի գնում ենք այս Ես գնալ Ոչ, ոչ, ես ընկամ։ Չէ, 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 ոչ, ոչ, ես չեմ կարողանում։ Գնել Ասում եմ մեռամ, ասում հայտը, քո հարասը միացնում եմ, մեռել եմ, մեռել։ Բարի, Ում կասեմ, իմանաս։ Yok բդուս։ Բարի Մենք բայց այ Այ դե հələ վիդեոն անջիտի բան եմ ասում։ Ինձ խաղից թռցրել էր, բայց մեզ նաև լքեց գորգոդիկլովեն, բայց հաջորդ լեվելում նա կմիանա մեզ։ Կարող եք մնալ։ Այո։ Ալո, բարև ձեզ, շատ սիրելի հետևորդներ, ինչպես տեսաք, ես լքեցի, շատ տենց ինտերնետի հոսանքային տենց բան եղավ, ես տենց լքեցի, հիմա իմ մոբիլնի ինտերնետով եմ ձեր հետ խոսում, դրա համար տենց չեմ կարող էլի մտնեմ խաղ, կախում ա ահավոր ձևի, որ ինտերնետ չկա, մոբիլնի եմ միացնում, տենց խաղ չի լինում խաղալ, այնպես որ երեխեք ջան, մյուս երևի մի ժամից կտան լույսերը մեզ, հուսամ, Աստծուն ես ընտրել եմ, որ մեկ ժամից մեր լույսերը միացնում։ Ես նախ հիմա բանով չեմ խոսում, Viber-ով չեմ խոսում, երեխեք ջան, ուղղակի իմ մոբիլնի ինտերնետ միացրած է, բայց հիմա կանջատեմ, որ շատ րոպեներ չտանի, Հայկոյի րոպեներով մենք խոսում ենք, հիմա вообще իմ րոպեներն ա պրծնում։ Լավ, Ձեր ոչինչ, խաղից թռցրել է և մենք ես իմ հետևորդների խաթր բան կանեմ։ Երեխեք, իմ մեր լույսերը տվեցին։ Հաջորդ լեվելում կմիանաս մեզ։ Ինձ էլ գրվածել են կոպեկներ, որտեղ Ավելի լավ, Ես մի քիչ unboxing կանեմ, մի բան unboxing կանեմ, unboxing կանեմ, կպրծնեմ ես։ Կոլայի գործընկերներից, Կոլայի բանից, հաճախորդներ, Կոլայի տնօրենության կողմից աջակ եմ ստացել Կոլայի, ոնց որ Հայկոնգը 9 տարի շատ լավ է, այ երկու կողմերը Կոլայան է տարած, ինչպես գիտեք, եթե եղել են այստեղ նվերներ անպայման unboxing անեք, չորս գույնով, կարմիր գույնն է, ինքը Կոլայի գույնով, Ինձ կոպեկները չեն զրոյացել, ես արդեն ասացի, սաղ կոպեկները Ռաֆի Պրո 999-ի մոտ է, և Հիմա Հայկի հայրիկը մեր տանն է, հիմա Հայկի, երեխեք ջան, հիմա Հայկի հայրիկը մեր տանն է։ Ես չգիտեմ ինչի ինքը չի եկել, ինտերնետի պատճառով չի եկել հաստատ։ Ճիշտ խոսք է։ Եվ մենք վերջին անգամ Դե ես Կոլայի աջալում եմ մեր ծաղոբում։ Եղեք, աջալ ա, թե սրբիչ ա, այս երկար սրբիչի ու աջալի նման, տենց փոքրիկ աջալի պես ա։ Չգիտեմ, ինձ թվում ա աջալ ա։ Դե մի քիչ խշշով լցեք, քանի որ ստե Կոլայի բանն եմ դնում։ Կախվել է, բայց Ոչինչ, անցավ։ Բայց ոչինչ, չեմ։ Ես կգնամ, կվերցնեմ։ Երեխեք ջան, ես երկու րոպե կմիանամ ձեզ, մի հատ գնամ։ Տես կարևոր տեղը մեջում գամ մի հատ, հայտ որ 2 րոպեից կգամ։ Բայց չանջատես էլի։ Մենք արդեն ունենք 128 կոպեկ։ Եվ իմ մոտ կոպեկները չգիտեմ ինչու չի հաշվել, բայց Ռաֆի բրոյի մոտ ես հիմա նրան կուղեկցեմ, որպեսզի նա ազատի կոպեկով աչքին, և մեզ կմնա վերջին մասը, ուրեմն Եվ այստեղ է մեր կոպեկով արջուկը, և Ռաֆին ազատեք, մեզ մնաց մեկ արջուկ, որը Ինչպես տեսնում եք, ես նորից միացա, ուղղակի գնացել էի տենց բան, պետք է վերցնեմ։ Գնացել էի կուխնա, որ սոկ վերցնեի։ Կարակ ստե իմ դեմքը տենեք, չգիտեմ, Հայկուն կթողի տենեք, թե չէ։ Հայկո, կարո՞ս քո դեմքը միացնես, գոնե տենամ ոնց եք խաղում։ Եթե դու ունենայիր Discord, ես Discord-ը հանգիստ կգամ։ Բայց դու չունես Discord, որպեսզի մենք խաղանք։ Discord-ը ինչ է։ Discord-ը ինչ է։ Discord-ը այն նա, որ մենք խաղալու իրար դեմքերը կարող ենք Մենք ունենք 129 կոպեկ և մեզ մնացել է մի քիչ։ Երեխեք ջան, բարև ձեզ։ Հիմա ես սոկ եմ խմում։ Դուք իմ դեմքը երևում, հա, տե։ Խի բա չի երևում։ Ես գիտեմ վերջին։ Հայկո, լավ էլի հելեք խաղամ հետ, այդքանի լույսերը տվել են։ Դու ասա կմիանաս մեզ, մեզ մնաց վերջին։ Ռայդ եմ խմում։ Գարիկը սոկ unboxing անում։ Unboxing չեմ անում, Լաբուբուի սոկ եմ խմում ու Sprite-ի համա գալի, ասենք։ Մեզ մնաց Մոխիտոյի համն է։ Մոխիտոյի համն է, առել Լաբուբուի ու Sprite-ը սովորական է, Փանչի գույն։ Հալավ արի խաղանք, էլի, մտնում եմ խաղամ, հա։ Այստեղ կոկոդրիլով ենք կգնա նրան շատ գույներ կամանի, մինչև մենք այստեղ կմնանք և Երեխեք ջան, ով է Լաբուբուի սոկ խմե, Մոխիտոյի համը խորհուրդ չեմ տալի, իմ ասածը չեմ փորձել։ Մեկ է դրակոնի ֆրուկտ եմ խորհուրդ տալի, որ խմեք։ Ար Squid Game-ի բանը, մենակ թարխունը չեմ խորհուրդ տալի, ար Squid Game-ի սոկեր այնքան համով, մի անգամ որ փորձեք, այն հատապտուղները բոմբ համարելի։ Իսկ Լաբուբուի մոխիտոյի համը Sprite-ը մեջ լցրած։ Հիմա նայեք, ես լցրել եմ բաժակի մեջ, թափանցիկ է։ Հայկոն տենում ա, որ թափանցիկ է։ Ես այդ ողջույն չեմ ցույց տալի, բայց Լսի, հել եք խաղում, ես էլ խաղում, չեմ դիմանում էլ։ Գիներ, Եթե մեր հետ համաձայն եք, մենք չենք հավաքի բոլոր կոպեկները, կգնանք Գոհար Կոչկլովեի մոտ։ Մենք արդեն անապատում ենք։ Բարև ձեզ, ձեր հետ է Գոհար Կոչկլովը։ Որերորդ անգամ անունը։ Ես մեկ րոպեով անջատեցի, շտապվեցի և Գոհար Կոչկլովին իմ մեքենա բերում և Հələ իմ մեքենայից։ Վերցնում եմ իմ մեքենան։ Հայնիկ, Հայկ, ավտոս նստեմ։ Ոչ, վերցրեք այս ավտոն ձեզ, դուք քշեք։ Ռաֆիկ, այն ինչ։ Այն ինչ։ Ես կարող եմ այդ 150 կոպեկ չհավաքել, ուղղակի բոլոր արջերին ազատ։ Այ Ռաֆի։ Ես չգիտեմ դե։ Ավտո դեբիլի դու։ Հայկո, ավտո էլ չունես դու։ Ես կարող եմ հեշտ պաունդ անեմ, այդ իմ համար պրոբլեմ չի։ Դե կայնի, դե գալիս եմ ավտոս վերցնեմ, ես Ռաֆի ձեռը չտամ։ Ես վստահի ինձ, վստահիր քեզ, վստահիր քեզ, ու քո բոլոր երազանքները կատարեն, վստահիր քեզ, վստահիր քեզ։ Դու Ռաֆի, լավ ես, լավ չվերցնի։ Վերջ, ես վերցրեցի մեքենան և գազ եմ տալիս։ Վերջ, գնացինք, հենը։ Այն Հայկո, էլի, կայնի։ Գանք բուքսա վատ անենք։ Հետ գանք։ Արի Ռաֆի, չո։ Չո ասեմ։ Ինչի՞։ Ինչի՞ ավտոյի մեջ ես, Ռաֆի։ Դուք կարաք հանգիստ։ Ռաֆի, ինչի՞։ Հայկո, լավ, ավտոն բերի մոտ։ Ավտո տասը քո հենի մեջ։ Ավտոյի մեջի տասը քո հենի, Ռաֆի։ Ես չգիտեմ իմ մեքենայի համար դուք եք։ Հայկո, ասա ավտոյի մեջի հենի։ Դե, գալիս եմ ավտո։ Արա, դե Հայկո ջան, ասա քո հենի։ Կամ հիմա կրոկոդիլների մեջ։ Հենց հիմա բան արա, բեր էստեղ Հայկո։ Բեր, ասա դու։ Հայկո, ասա բեր։ Բանը չելնում եմ, հաջողություն ձեզ։ Ես եկամ, եկամ, արշի ազատում։ Ես խաղը չելել եմ։ Պաունդ ենք անում։ Քո ես եմ քշում։ Ադե թողեք ես քշեմ։ Ելնում եմ, զատել եք խաղից։ Գար ինչ տիպես տեղերով փոխենք, դա ինքը ինձ տեղը քշում։ Գար գնա այն նրա մոտ կանգնի ազատ է։ Հետևինի։ Որտեղ կան։ Կամ չէ, ուղիղ գնա, ուղիղ գնա, ուղիղ։ Ուղիղ, ուղիղ։ Ինչի։ Գնացինք։ Մենք կտանջվենք հավաքել 125 կոպեկ։ Հայկո, եկեք փրկեք ինձ։ Մենք էլ պիտի ավելի գնանք, որը կոչվում է դա Բացի մեղրի, որովհետև մեղրի level-ը ամեն Ես չգիտեմ ինչ է կատարվում, գոր կոչիկլովը ցել է իմ ազատված արջի մոտին, հիմա տեսնում։ Ես բուրգի վրա եմ հելնում։ Ես բուրգի վրա եմ հելնում ավտոյով։ Հելա, հելա, երեխեք, Մենք գնալու ենք բոսի մոտ այստեղ։ Եվ գնում ենք դուրս։ Եկեք հիմա իմ մոտ։ Արեք ավտոն նստեմ գնանք։ Հայկո ուր։ Ես գնում եմ բոսի մոտ։ Այն գալիս եմ հետդ։ Ես գնացի։ Երեխեք, ո՞ւնը, մեղուները։ Ես էլ եմ եկել բոսի մոտ։ Հայկո, ի՞նչ մուտք է։ Այս լեվելի ձևը այսպես։ Էս ի՞նչ մուտք է։ Պետք է գնանք այսպես։ Հայկո, ես հելում եմ, այս խաղը չանում եք ինձ։ Ինչու՞։ Կարող է գնացինք։ Ինձ թվում որ պետք է այսպես։ Հայկո, անհելում վերը, որը չում եմ ինձ։ Ես գնամ։ Ես եկամ տուպիկ։ Դե հարմեր Հայկի։ Ես փորձում եմ գտնեմ ճանապարհը, բայց հիմա չի ստացվում։ Ռաֆի, մտցես բանը, կարմիր safe post-ի մեջ, դե ինքան մութ ա քայլել լինում։ Ես կան Եվ ձեզ կտ Այսպես, այսպես, այսպես։ Ոնց որ մենք գնում ենք ճիշտ ճանապարհով։ Ոչ։ Ես կփորձեմ հասկանալ որտեղ է այդ տեղը և գնալ այդ տեղով։ Գնում ենք։ Ես չեմ կարողանում գտնել այս թունելի տարբերակը։ Էլի հետևորդներ, ես ձեր համար վատ լուր ունեմ, մեզ լքեց Գոհար Կոտիկլովեն և Ռաֆի Պրո 999։ Մենք չկարողացանք նկարել, բայց վաղը մենք կնկարենք երկրորդ մասը և կսկսենք պուստինյայից և կշարունակենք։ Վաղը նաև կարող է ելնել վիդեո Brawl Stars-ի մասին, ուրիշ յութուբերների հետ և այդպես այլն։ Տեսություն բոլորին, մենք կնկարենք երկրորդ մասը։ Վաղը դուք կտեսնեք երկրորդ մասը։